Կասպրոմ Արմենիա ընկերությունում կատարվում են ճակերտավոր ասած պլանային ստուգումներ, այսինքն 2018 թվականի հուլիսի 1-ից 2019 թվականի հունիսի 30-ին ընկած ժամանակահատվածի համար պետական եկամուտների կոմիտեն 20 թվականի հունիսին հրապարակել է ռիսկերի չափանիշների հիման վրա գնահատված ստուգման ենթակա հարկ վճարողների ցանկը, որտեղ եւ ընդգրկված է եղել Գազպրոմ Արմենիա ընկերությունը։ Ցանկից հետո առաջնահերթություններ կան սահմանված եւ ըստ էության երամշակային քմբավորվում է ստուգմանողների ստուգման ենթակա հարկ վճարողների ժամանակացույցը եւ ըստ սահմանված ժամանակացույցի իրականացվում է բյուջեի հետ փոխհարաբերությունների ճշտության ստուգում։ Այս ընթացքում ինչ է կայացած։ Շարունակեմ, կարծում որ կանխեմ որոշ հարցեր։ Բյուջեի հետ փոխհարաբերությունների ճշտության ստուգման ընթացքում ստուգում իրականացնող հարկային ծառայողների կողմից որոշակի տեղեկատվություն է բացահայտվել, որը ներկայացվել է ՊԵԿ քնչական արտություն, որոշ եւ հաղորդում է տրվել ՊԵԿ քնչական արտություն հետագա ստուգումներ իրականացնելու համար։ Եվ այս պահին այդ հաղորդման հիման վրա քննիչի որոշմամբ հարուցվել է քրեական գործ։ Ինչ դա Իրանից։ Դրանք տեսեք, քանի որ քրեական գործ արդեն հարուցվել է, տեսեք, հարկերը դիվարքյան ասում։ Ուրեմն որոշակի վարկագից, որոշակի գործողություններ, որոշակի տնտեսական գործունեությանն առնչվող որոշակի գործարքներ, չէ՞, կամ ասենք հիմնական միջոցների կապիտալ շինարարության հետ կապված, կորուստների հետ կապված, որոնք առնչվում են գազի փոխադրման հետ, այդ տեղեկատվության առնչությամբ հայտնաբերվել են այնպիսի տեղեկատվություն կամ այնպիսի կասկածներ, որոնց վերաբերյալ անհրաժեշտություն է առաջացել ըստ ստուգողների այդ վարկագծին քրեա իրավական գնահատական տալու։ Դրանք ներկայացվել են մեր համապատասխան վարչությանը եւ քննիչի կողմից որոշում է կայացվել քրեական գործ հարուցելու վերաբերյալ։ Քրեական գործ հարուցելը դա ճակերտավոր ասած դեռևս դատավճիռ չի։ Քրեական գործի շրջանակներում այնպիսի գործողություններ պետք է կատարվեն, այսինքն քնչական գործողություններ պետք է կատարեն, որոնք որ հնարավոր չէ իրականացնել բյուջեի հետ փոխհարաբերությունների ճշտության ստուգման շրջանակներում։ Հետևաբար պլանային ստուգման ժամանակ հայտնաբերվել են որոշակի հանգամանքներ, որոշակի դեպքներ, որոշակի գործակներ, որոնց վերաբերյալ անհրաժեշտություն է առաջացել քրեա իրավական գնահատական տալու։ Սակայն ինչ ծավալի գումարի մասին են խոսքը կամ կասկածները։ Դրանք նախնական հաշվարկներ են, որոնք այս պահին ես չեմ հնչեցնի, որովհետև դա արդեն իսկ քնչական գործողության շրջանակներում համարվում է փակ տեղեկատվություն։ Պարոնիկ, կարող եք ասել, եթե դա նաև հարկերի հաշվել։ Ես չեմ կարող այն կանոն ձեր հարցերը։ Հայտնաբերված այդ խախտումները, իրանք ինչ որ ձևով կապված եղել են սակագնի հետ եւ այդ հայտնաբերումները կարող են հետագայում ազդեցություն ունենալ սակագնի։ Ձեր հարցը շատ խորը հարց է, որովհետեւ դա այդ հարցին պատասխանելու համար պետք է բոլոր գործողություններն ավարտվեն, որովհետև տեսեք, եթե խոսքը գնում է կորուստների վերաբերյալ, կորուստները դրանք հաստատվում են հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից եւ հանդիսանում է սակագնի մաս։ Նախ տեսեք, մենք ունենք մի քանի անհայտով հավասարում, եթե այսպես ասենք, նախ պետք է այդ կորուստները բնորոշվեն որպես ոչ տեղին կամ շինծու կամ ընդհակառակը ասում, որ այդ կորուստները իրականում տեղի են ունեցել։ Եթե կորուստները չեն տեղի ունեցել, բնականաբար սակագնի վերանայման առաջություն հնարավոր է որ տեղի ունենա, բայց դա արդեն պետական եկամուտների կոմիտեի գործառույթների շրջանակում է։ Հնարավոր է, որ այդ ստուգումները պայմանավորված են նրանով, որ այս փուլում քննարկվում է գազի սակագնի հարցը եւ սա ճիշտ ասած զուգահեռ է, այս սինխրոն հարց դրեցի, ոչ մեկը չեն կանեցի։ Իմ հարցը չպատասխանեցի, ես գիտեմ, որ դա հանձնաժողովի հարցն է։ Ես ասում եմ, այն հայտնաբերումները, որոնք որ արվել են, հա, ինչի հիմա վրա գործ է հարուցված, դրանք ինչ որ չափով առնչվել են սակագնի հետ,
կարող են առնչվել։ Եկեք ասենք կարող են առնչվել, բայց այդպիսի շեշտադրում ես պայն չանեն, որտեղ նպատակադրումներ այդպիսին այս պայն չկա։ Պանանյան, ես հարցնում եմ ներ հետ կապված։ Ներողություն, ձեր հարցը։ Ես հարցնում եի, սա համընկնում է թե այն փուլում է ստուգումները, որովհետև կարծիքներ են հնչում, որ սա որոշակի առումով ճնշում է, քանի որ այս փուլում սակագնի քննարկման նոր սակագնի հարցն է քննարկվում եւ սա կարող է դիտվել որպես ճնշում է ստուգումները։ Սա պատահական չունեմ, որովհետև եթե ասեմ պատահականություն է, ուրեմն ինչ-որ մի բան, ինչ-որ մի բանի հետ համեմատվում է։ Եկեք ասեք, որ ձեր հարցը թողում եմ անպատասխան, որովհետև չեմ իմանում ինչ պատասխանեմ, որովհետև մենք անում ենք մեր գործառույթների շրջանակում մեր անելիքները։ Հաջորդ պլանը նախին անգամ վերջ անգամ նմանվում երբ է եղել։ Մենք նախինում դուք բազմիցս նաև ասուլիսների ժամանակ գազալցականների գործունեությունը ստուգումներ իրականացնելու ժամանակ մենք գազալցականների գործունեությունների որոշակի գազալցականների գործունեության զբաղող հարկավճարումների վերաբերյալ արդեն կան քրեական գործեր հարուցված։ Դուք բոլոր գիտեք, մենք բազմաթիվ այդպիսի հնարավորություններ ենք ունեցել մեր գործընկերներին դրա մասին տեղյակ պահելու։ Հիմա տեսեք, ստուգումների ժամանակ կորուստներին առնչվող այն տեղեկատվությունը, որ մենք բացահայտել ենք, կարող է առնչվել գազալցակայանների գործունեությամբ զբաղվող մնացած հարկավճարողների գործունեությանը։ Այստեղ գազալցակայանների գործունեությունը եւ Գազպրոմ Արմենիայի գործունեությունը կարող է խաչվել։ Այդ բոլոր գնահատականները պետք է տա քնչական գործողությունների շրջանակներում համապատասխան գործողությունների արդյունքում ձեռբերված տեղեկատվության։ Պանոն Գազպրոմում երբ է վերջի անգամ իրական ստուգումներ իրականացվել։ Եթե չեմ սխալվում 16 թվականի դեկտեմբերին։ Պանոն, եւ կոռուպցիոն դրսևորումների հնարավոր գազի սպառման ոլորտում, բնական գազի սպառման ոլորտում արդյոք հնարավոր է առնչություն ունենան պետ նախագահ Վարդան Հարությունյանը եւ Վախթանգ Միոմյանը, ովքեր այսօր Գազպրոմ գիտեք, այդպեսի հարցին եկեք ձեռնպահ մնամ որևէ պատասխան տալու, որտեղ մենք բազմիցս հայտարարել ենք, որ մենք մեր իրավասությունների շրջանակներում տալիս ենք հարկ վճարողի վարքագծի վերաբերյալ գնահատական, թե նախկին պաշտոնյաները, ներկա պաշտոնյաները, բաժնետերերը, ոչ բաժնետերերը, նրանց ներգրավվածությունը այս պահին նման խնդիր չկա կամ նման որևէ բան չկա, այսինքն չկա այդ առնչությունը բացահայտելու կամ արդեն բացահայտված լինելու որևէ հանգամանք։ Պետքի աշխատակիցներ եւս կոռուպցիոն գործարքներում են ներգրավված եղել, այդպիսի կասկածներ դուք որպես պետքի ղեկավար չունեք։ Եթե նույնիսկ ունենամ այդպիսի կասկածներ, այդպիսի կասկածները բարձրաձայնելու որևէ իրավական հիմք չունեմ։ Հետևաբար կարող է օրինակ քննիչը որոշում կայացնել եւ վերստուգում նշանակի նաեւ նախկին ժամանակաշրջաններում կատարված ստուգումները։ Եթե այդպիսի որոշում կայացնի քննիչը, հնարավոր է որ ձեր նշած կասկածները, որ կարող է հանկարծ ես էլ այդպիսի կասկածներ ունեմ, բայց բնավ չունեմ այդպիսի կասկածներ, հերքվեն կամ հաստատվեն։ Դուք չեք կարող ստուգումներ քաղաքացիներին, ես ինքս չեմ կարող վերստուգում նշանակել, վերստուգում օրենսդրությամբ կարող է նշանակել քննիչը, կարող է նշանակել վարչապետը որոշակի հանգամանքների իմաստով։